Ադրբեջանի դեմ քարոշչական պատերազմի վետերանները ԱԱՑ-ը իր հեղինակապացույցներ էին բերել իրենց ու կալանավորված Արա Սաղաթելյանի տարիների աշխատանքը։ Մասնագետները հույս ունեն գուցե այս լուրջ գրքերը օգնեն խորհրդարանի աշխատակազմի նախկին նախագահին ավելի լուրջ հանցագործության համար մեղադրել։ Սա եւս մի հետաքրքիր փոքրիկ ձեռնար հավերային դիվանագիտության մասին Ադրբեջանի։ Ցավոք սրտի, սրտի ցավով եմ ասում։ Այսօր ԱԱՑ-ում էլ արդեն կան մարդիկ, այդ ՀԱԿ-ը Հայաստանը, այսպես ասած, իր շոշափուկները արդեն մտցրել է, եւ ցավոք սրտի կան մարդիկ, որոնք կատարում են պատվերները ՀԱԿ-ը Հայաստանի։ Վրդանեսյանը համոզված է, որ ԱԱՑ-ում շատ լավ գիտեն թշնամու դեմ քարոշչական գործում Սաղաթելյանի արած չարածի մասին։ Նրա կալանավորումը նույն գործով ձերբակալված փորձագետ Կարեն Բեկարյանը աբսուրդ է համարում։ Ամբողջ ֆարսը պայթելու է, բայց պայթելով չի ավարտվելու, ասում է։ Ցանկացած մեկին, ով այս ամենից ամենին կողքից նայելու հնարավորություն ուներ, հա, ծայրից ծայր ամենը պատկերացնել եւ այլը, կստեղծի տպավորություն, որ մենք ինչ-որ, չգիտեմ, ծուր հայրիների թակավորությունում ենք, հոգեբուժարանում ենք, չգիտեմ որտեղ ենք, հա, բոլոր այն մարդկանցում նկատմամբ հետախուզում կամ հետապնդումներ է իրականացվում, իրանց միավորումը մի բան, իրանք բոլորը զբաղվել են իրանց ամբողջ կյանքում հայ-ադրբեջանական ռազմական կոնֆլիկտի եւ այդ կոնֆլիկտի պատմության ուսումնասիրությամբ եւ գիտականորեն նաեւ հանրությանը, միջազգային հանրությանը այդ կոնֆլիկտի ներկայացմամբ։ Հավաքվածները չեն հավատում, որ տարիներով Ադրբեջանի ագրեսիայի դեմ պայքարած Սաղաթելյանին կալանավորել են պարզապես ինչ-որ fake edge-ի օկտատեր լինելու կասկածանքով։ Ասում են, Ադրբեջանից ուղագի պատվեր է եկել մեկուսացնել մարդկանց, որոնք զբաղվել են հակա-ադրբեջանական քարոշչությամբ, թե ինչպես են զբաղվել, ԱԱՑ-ն կարող է մանրամասն ծանոթանալ։ Լիլիթ Մուրադյան, Օնա Գրիգորյան եւ Միլենա Պողոսյան, Հայլուշ։